Երևի տնօրենը, չգիտեմ, ձեզ տեղյակ պահել է, թե ոչ, ես կարող եմ ներկայացնել նաև որոշակի բաներ, որպեսզի դուք պատկերացում ունենաք իրականում կլինի հրդեհ, թե ոչ։ Սա հիմնականում այդ ուրեմն սիգնալիզացիա կոչեցյալն է, որտեղ որ ահա զանգա գնում մեզ, նաև պարոնավեցյանի ձեռքին և նաև այսպես ասած պաժարնեին, որպեսզի ավելի ճիշտ լինի։ Այստեղ նշված է, տեսեք, բոլոր զալերի մեջ, բոլոր զալերը այստեղ կետ առ կետ նշված են կանաչները, որ նորմալ կարգավիճակում են։ Երբ որ հանգարցակի որևէ մի տեղ ծխի անգամ, փոքրիկ ծխի կամ հրդեհի հանգարց դեպքա լինում, այստեղ միանգամից ամբողջ շուկայով մեկ ահազանգա, բարձր ձայնով ահազանգա գնում։ Մենք սա փորձարկել ենք 2-3 անգամ և մարդկանց էլ ասել ենք այդ ձայնի դեպքում իմացեք, որ հրդեհա։ Ուրեմն նշվում է այստեղ այդ զալերի մեջ, թե կոնկրետ մենք այդ շկաֆը հենց բացելու դեպքում արա կարողանում ենք օնորոշվել, թե կոնկրետ որտեղ է հրդեհը սկսվում կամ որտեղ է ծուխ։ Իսկ որտեղ կարող են պատսպարվել, այսինքն կա սխեմա, թե հրդեհի դեպքում ուր կարող են գնալ աշխատակիցները։ Այո, հիմա ես ձեզ տարահանման այդտեղ ցույց կտամ։ Ուրեմն բացի դրանից, որ ազանգա ամբողջ շուկան արդեն գիտե, երբ փորձարկեցինք, մարդկանց հորսնական ասեցինք, լինելու է ահազանգ, շատ ուժեղ, ահազանգի դեպքում բոլորս փակում ենք, դուրս են գալիս արդեն այստեղ բացության։ Մի 2-3 անգամ փորձը կատարվել է, իրականում մարդիկ գիտեն արդեն այդ ձայնի դեպքում, որ արդեն պետք է իրանք տարահանվեն։ Տարահանման այս խնդրեմ պլանը այստեղ կա հաստատված տնօրենի կողմից և մարդկանց ասվում է, այդ կետ առ կետ, որտեղից պետք է դուրս գան, երևի նկարահանեք, տեսնեք, որտեղ պետք է գնան, որտեղ պետք է դուրս գան, որտեղ ինչ պետք է արվի։ Գումարած այստեղ, այս ահազանգի դեպքում կարող են լինի նաև երեկոյան, գիշերը, այստեղ 30 հոգի ծառայություն են կատարում, ու բացի դա, որ մի անգամից գնում է պաժարներին, այսպես ասած, իրանք գալիս են այստեղ, մենք ունենք նաև և աշխատողների և գիշերապահների հետ հատուկ մասկաներ, այսինքն ոնց են ասում դա, որտեղ ծխի դեպքում ոչինչ չի անում, հակագազ, հա, հակագազի նման, որ արագ իրանք կարողանում են, եթե արդեն ծուխելա, արագ իրանք կարողանում են հագնել և ինչ հնարավորություն, ինչ մինչև իհարկե պաժարն ազդեն, ինչ հնարավորություն կա անելու։ Գումարած հնարավորություն քանակությամ ունենք, ես կարող եմ նույնիսկ նմուշը ցույց տալ, աշխատողները բոլորը ունեն իրանց գլխի ռազմերով, նույնիսկ որ արագ իրանք կարողանան հագնել ու պատրաստ լինեն պաժարը հանգցնելու։ Գումարած ես դրան երկու, ես հիմա էլի նորից ձեզ կարող եմ ցույց տալ, մեծ տրուբաներով հոսքով ջուրա գալիս, ջուր ունենք, որտեղից որ շլանգները կախված են, ես հիմա տանեմ երևի ձեզ ցույց տամ այնտեղ, հա, գնանք միասին երևի տեսնենք։ Գնանք մինչև հասնել, ուղղակի ուզում եմ հասկանալ, եթե հակահրդեհային պայմանները ապահովված են, ապա ասեց ձեզ, որն է պատճառը տոնավաճարի գործունեությունը կասեցնելու։ Երևի տնօրենին հարցնեք, ինքը ավելի մանրամասն է, որովհետև ինքնա ներկա եղել ենտեղ ու մանրամասը ինքը ձեզ կասի, բայց դուք եք երևի տեսնում, որ ամեն մի դրան մոտ կախված են հրդեհային, այսինքն հակահրդեհային այդ բալոնչիկներից բռնացրած եւ այլն բոլորը, նու տնօրենը երևի ձեզ կպատասխանի, թե ինչն է պատճառ, ինչ են պատճառ բռնել նման բանը քայլ անելուց, ես չգիտեմ։